Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, եթերում Արձագանք հեռուստաընկերությունն է, մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Հայաստանի Հանրապետությունում 2017 թվականի առաջին կիսամյակում ծնունդների թիվը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ նվազել է 6.5%-ով։ Ծնունդելիությունը նվազել է գրեթե բոլոր մարզերում, հաշվարկել է Հայաստանի ազգային վիճակագրական ծառայության մարդահամարի և ժողովրդագրության բաժինը։ Ծնելիության ամենացածր ցուցանիշը գրանցվել է Սյունիքի մարզում, ընդհանրապես գրեթե բոլոր մարզերում։ 2017 թվականի առաջին կիսամյակում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ մահացության դեպքերը ավելացել են 2.1%-ով։ Մահացության ամենաբարձր ցուցանիշը Լոռու, Վայոց ձորի, Շիրակի, Տավուշի մարզերում է համարվել։ Իսկ ինչը վերաբերվում է արտագաղթին, այն ավելացել է 2%-ով։ Այս ամենի պատճառը իհարկե սոցիալական ծանր պայմաններն են, ասվում է հաշվետվության մեջ։ Նախագահ Դոնալդ Թրամփը գրին քարտի Միացյալ Նահանգներում մշտական բնակության և աշխատանքի իրավունքի խաղարկության համակարգը առաջարկել է վերանայել։ Տասնամյակներ շարունակ Միացյալ Նահանգները գրին քարտ են շնորհել հսկայական թվով մասնագիտական նվազագույն գիտելիքներ ունեցող մարդկանց, ասել է նա։ Ըստ նրա առաջնահերթ գրին քարտ կստանան անգլերեն լեզվին տիրապետող, սեփական ծախսերը հոգալու և մասնագիտական կրթություն ունեցող մարդիկ։ Կոնգրեսում հավանություն ստանալու դեպքում օրենքը կվերացնի գրին քարտի խաղարկությունը և կսահմանապակի կրթություն և մասնագիտություն չունեցող մարդկանց գրին քարտ ստանալու հնարավորությունը։ Սիրով հայտնում ենք մեր հայրենակիցներին, որ արձագանքի հաղորդումները կարող են դիտել բացելով ardzagangtv.com վեբսայտը։ Հատկապես մեր այն հայրենակիցները, որոնք չունեն հնարավորություն մեր հաղորդումները դիտել հեռուստաէկրանից, կարող են դիտել կոմպյուտերի միջոցով, ցանկացած ժամին, ցանկացած երկրում ու քաղաքում։ Ուրեմն հիշեք ardzagangtv.com և արձագանքը կբացվի ձեր առջև իր հաղորդումներով։ Թուրքիայի ոստիկանությունը նախորդ շաբաթվա ընթացքում 1098 մարդ է ձերբակալել, 2016 թվականի ամռանը պետական հեղաշրջմանը մեղսակից լինելու մեղադրանքով։ Ըստ թուրքական իշխանությունների, նրանցից 831 մարդ սատարում է ծայրահեղական իսլամիստ քարոզիչ Ֆեթուլլահ Գյուլենի շարժմանը, որին Թուրքիայի կառավարությունը մեղադրում է հեղաշրջման կազմակերպման և ահաբեկչության մեջ։ Իդեպ Գյուլենի շարժման հետ կապերի համար վերջին տարվա ընթացքում Թուրքիայում մոտ 50,000 մարդ է ձերբակալվել և 150,000 մարդ պետական ծառայողներ, ոստիկաններ ու զինվորականներ են աշխատանքից հեռացվել, գրում է Հյուրիետը։ Ամերիկայի հայկական մշակութային միությունը կազմակերպում է իր հերթական 21-րդ նավապտույտը, Armenian Heritage Cruise 2018, հունվարի 20-ից 28-ը, Royal Caribbean's Freedom of the Seas նավով Fort Lauderdale, Florida-ից։ Նավը կհանգրվանի St. Kitts, St. Martin, Puerto Rico և Labadi կղզիներում։ Հայկական երգեհպար, դասախոսություններ, տարբեր խաղեր, շոուներ, պարահանդեսներ, նշանավոր երգիչներ, աշխարհի տարբեր ծայրերից հավաքված հայեր, մեկ խոսքով փոքրիկ Հայաստան։ Այդ կրուզն է, որ բոլոր հայերը, աշխարհի բոլոր ձալքերեն հավաքել մեկ հարգիտակ լավ ժամանակ անցնելու, հին բարեկամներդ, որ չես տեսած տարիները ի վեր նորեն տեսնելու,
իսկ նոր քարեգամություն մշակելու լավագույն հարմարակույն եւ ամենա ուրախ նախաբդույտն է այս մեկը որ ամեն հայ անգամ մկոնե պետք է փորձել առաջին անգամն է արմենին հերթից կրուզինգ ու կանկոր 20 տարի է մեզի քարեգամները գսեն պետք է կակ ասկագաները պետք է գսեն կակ իսկապես 20 տարի առաջ եկած պետք է լայնք շատ հաջելի է հայկական մոդեռնիկ մտնոլորտ entertainment մշակույթ culture գեղեցկություն հիանալի գարձում ամեն հայ արդասամանի հայաստանի ոեմե գոմեն պետք է արի ունենան անպայման աս experience ունենա իսկապես շատ հաջելի է եւ վստահ եք որ մենք դարիներ շարունակ պիտի քանք My name is Anita Kumurikyan. I am from San Jose, California. This is my very first time on the Armenian Heritage Cruise, and I have had a blast. I would recommend it to any young person who's interested in coming and meeting other Armenians from all around the world. It has definitely been a really great experience, and I would recommend it for you all. Anun is Nanor in New Jersey, and yes, das darie haygagan cruise in Vragu kamgor. Shad agbor hishadagner shinadzeng angerner andanikner yev gpapakim kal daria kalu. Shtapetsek tegern apahovel anmoranali zamanak anskastelu hamar. Ցանկացողները կարող են հեռաձայնել 866-447-0750 հեռախոսահամարով extension 108 կամ 102 կամ կարող եք այցելել armenianheritagecruise.com կայքը։ Թուրքիայի Վաննահանգի քաղաքապետարանի հանձնարարությամբ հասարակական լողափի մոտ հայկական գերեզմանոցի վրա զուգարան և հանդերձարաններ են կառուցվել։ Այդ տարածքը հայկական թաղամաս էր, որը հայտնի նկարիչ Արշել Գորգու ծննդավայրն է։ Կառուցապատումների ժամանակ բազմաթիվ մարդկային ոսկորներ են հողից դուրս եկել։ Ի դեպ, Դիլքայայի բլուր կոչված այս տարածքը մարդկության համար որպես բնակատեղի ծառայել է դեռ մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակից։ Պեղումների ժամանակ բլրի շրջակայքում հայտնաբերվել են ուրարտական ժամանակներին պատկանող մասունքներ, ինչպես նաև մարդկային գանգատուփեր, որոնք ապացուցում են, որ գլխի առաջին վիրահատությունները արվել են այստեղ, գրում է Էրմենի հապերը։ Direct Help to Armenian People կազմակերպության նախաձեռնությամբ, ինչպես ամեն տարի, այս տարի ևս կազմակերպում է հայ տաղանդաշատ երիտասարդների եզրափակիչ համերգը։ Կիրակի, սեպտեմբերի 17-ին, ժամը 2-ին, Նյու Յորքի Մերկին կոնցերտ հոլում, որի հասցեն է 129 West 67 փողոց, Նյու Յորք, Նյու Յորք։ Համերգին իր մասնակցությունը կբերի նաև աշխարհահռչակ թավջութակահար Սուրեն Բաքրատունին։ Համերգը նվիրված է Հայաստանի Հանրապետության անկախության 26-րդ ամյակին ողջույն քեզ Հայաստան վերնագրով։ Տեղերը սահմանափակ են, տոմսերն ապահովելու համար հեռաձայնել 201-224-5402 կամ 646-642-7357 հեռախոսահամարներով։ Ուրեմն հիշեք, Կիրակի, սեպտեմբերի 17-ին, ժամը 2-ին Նյու Յորքի Մերկին կոնցերտ հոլում ձեզ սպասվում է մի բացառիկ ձեռնարկ վայելելու մեր տաղանդաշատ երեխաներին և միևնույն ժամանակ մեծանուն թավջութակահար Սուրեն Բաքրատունին։
Ներկայում Թուրքիայի տարածքում գտնվող Երզնկա նահանգի Կամախի շրջանի Թորթան գյուղում գտնվող Սուրբ Տերդատ վանքը սեփականաշնորվելու է գյուղի 16 բնակիչների անունով։ Այսինքն, եթե հիմա հայ համայնքը ցանկանա պատարագ կամ այլ արարողություն իրականացնել, պետք է այդ 16 սեփականատերերից թույլտվություն ստանա, ասել է Հայկական միության անդամ Ազիզ Դաղճնը, նշելով, որ պետությունը խախտում է ազգային փոքրամասնությունների իրավունքների ու կրոնի հետ կապված Լոզանի պայմանագրի դրույթները։ Իդեպ Սուրբ Տերդատ վանական համալրի տարածքում գտնվող եկեղեցներում հայտնաբերվել է 9 սրբերի մասունքներ, այդ թվում Տերդատ թագավորի և Գրիգոր Լուսավորչի, գրում է Ակոս Թերթը։ Հարգելի բարեկամներ, ձեր ուշադրությանն ենք ներկայացնում վերջին նկարահանումները սինեմատոգրաֆիկ ոճով։ Կարող եք օգտվել մեր ծառայությունից ձեր հարսանեկան, ծննդյան մկրտության և այլ անձնական տոնակատարությունների համար։ Իրանի կառավարությունը զբոսաշրջության զարգացման համար 370 000 դոլար է հատկացրել ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում ընդգրկված հայկական եկեղեցիների վերականգնման համար, տեղեկացնում է Թեհրանի մշակութային ժառանգության և զբոսաշրջության կազմակերպությունը։ Ըստ կազմակերպության նախատեսվում է 450 հայկական և 150 ասորական եկեղեցի գրանցել ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում։ Իդեպ 2008 թվականին Սուրբ Թադեի վանքը Սուրբ Ստեփանոսի վանքի ու Ձորաձոր Մատուռի հետ համատեղ ընդգրկվել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում՝ Իրանի հայկական եկեղեցիները անվամբ։ Արձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են Արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ ԱՄՆ երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը հայկական երաժշտությամբ երկու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում, ինչպես նաև երեկորյա ճամփորդությամբ կմեկնեք Լեռնային Ղարաբաղ։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով և ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել Արձագանք հեռուստաընկերություն 201-944-2789 հեռախոսահամարով։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը Արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Լեռնային Ղարաբաղի վերջին պատերազմի վնասների հետևանքները վերացնելու համար բոլոր այն անձիկ, ովքեր ցանկանում են բարեգործություն կատարել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը, կարող են դրամական փոխանցումներ կատարել հետևյալ բանկային հաշիվներին. Սպասարկող Բանկ, Արցախ Բանկ, Փակ Բաժնետիրական Ընկերություն, Հասցեք, Կևյան փողոց 3, Երևան, Հայաստան, Swift, ERTSAM 22, ստացող Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Ֆինանսների Նախարարություն, հաշվի համարը 22300110153200։ Բարեցասուն ու ողջ աշխարհը հիացավ, բարեցասուն ու ողջ աշխարհը հասկացավ, որ Բարչեսա այլ մի աստի քաջ բադմություն, ուր բարդությունն անգամ ունի հբարդություն, հալալ է քեզ սասուն, բարի։
Mi zerkenel zapkata,
Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը եթերում Արձագանք հեռուստաընկերությունն է։ The story of two women, from guilt to redemption. Eve, the first woman, mother of all humankind, embodies the human journey of how we use or misuse our freedom of choice. Through the paintings in this DVD, we try to remove the shame, blame, and guilt placed on women since Eve that has made women victims and vulnerable to abuse of all kinds. In the beginning was the Word, and the Word was with God, and the Word was God. All things came into being through him, and without him not one thing came into being. God created the heavens and the earth. The earth was a formless void, and darkness covered the face of the deep, while a wind from God swept over the face of the waters. Then God said, "Let there be light," and there was light. And God saw that the light was good. God said, "Let there be a dome in the midst of the waters, and let it separate the waters from the waters." So God made the dome and separated the waters that were under the dome from the waters that were above the dome, and it was so. God called the dome sky,
And there was evening, and there was morning, the second day. Then God said, Let us make humankind in our own image, according to our likeness, and let them have dominion over the fish of the sea, and over the birds of the air, and over all the wild animals of the earth. So God created humankind in His image. In the image of God, He created them, male and female. Humankind was created in God's image to complement each other and to fulfill each other's needs. So the Lord God caused a deep sleep to fall upon the man, and he slept. Then he took one of his ribs and closed up its place with flesh. And the rib that the Lord God had taken from the man, he made into a woman, and brought her to the man. Eve was created from the center of the man's body, from near his heart, the source of his life and emotions. She was to be his equal, his companion, his helpmate. Throughout this DVD, we hope to absolve Eve from the blame of humanity's fall. Her reputation throughout the centuries as being the cause of the fall of human beings into sin has been a harsh injustice. Both Adam and Eve disobeyed God's command. And the Lord God commanded the man, You may freely eat of every tree of the garden, but of the tree of knowledge of good and evil, you shall not eat. For in the day you eat of it, you shall die. Both man and woman, Adam and Eve, were present and heard God's instructions. Adam, a bystander and eventual participant, carries a responsibility equal to Eve's to abide by God's instruction. Adam was aware of God's restrictions and was complicit in the fall of humanity into sin. Throughout the centuries, women, as descendants of Eve, have been accused of being stumbling blocks for men. The third actor, the tempter, appears in the Garden of Eden. Now the serpent was more crafty than any other wild animal that the Lord God had made. He said to the woman, Did God say you shall not eat of any tree of the garden? The woman said to the serpent, We may eat of the fruit of the trees in the garden. But God said, You shall not eat of the fruit of the tree that is in the middle of the garden, nor shall you touch it, or you shall die. But the serpent said to the woman, You will not die, for God knows that when you eat of it, your eyes will be opened, and you will be like God, knowing good and evil. So when the woman saw that the tree was good for food, and that it was a delight to the eyes, and that the tree was to be desired to make one wise, she took of its fruit and ate. And she also gave some to her husband, who was with her, and he ate. All disobeyed God. But the Lord God called to the man and said to him, Where are you? He said, I heard the sound of you in the garden, and I was afraid, because I was naked, and I hid myself. He said, Who told you that you are naked? Have you eaten from the tree of which I commanded you not to eat? Then the Lord God said, See, the man has become like one of us, knowing good and evil. But now he might reach out his hand and take also from the tree of life and eat
and live forever. Therefore, the Lord God sent him forth from the Garden of Eden. Each of us is called to ponder the question of obedience to God in our own lives. Even today, we continue to suffer the consequences of humanity's disobedience to God in our lives, our communities, and around the world. Murder. The first murder was executed by Adam and Eve's son, Cain, who killed his brother Abel because of jealousy. In the story of Joseph, whose jealous brothers sold him to wandering Ishmaelite traders for 20 shekels of silver, a foreshadowing of Christ's betrayal by Judas for 30 pieces of silver. God's light that gives us hope illumines the darkness of fallen humanity that continues. Refugees. Oppression. Poverty. Hunger. Hopelessness. Prostitution. Trafficking, slavery, injustice. Uprooted. Even though humanity has been in darkness, God's light continues to emerge. In the time of King Herod, after Jesus was born in Bethlehem of Judea, wise men from the east came to Jerusalem asking, "Where is the child who has been born King of the Jews? For we observed his star at its rising,
and we have come to pay him homage. King Herod, the man in power, sought to visit the baby Jesus too, but his was an evil plan to kill the infant Jesus, whom he believed to be a threat. This star, symbol of light, will guide us to Jesus, the true light of the world, who gives humanity hope. The angel said to her, "Do not be afraid, Mary, for you have found favor with God. And now you will conceive in your womb and bear a son, and you will name him Jesus." Mary said to the angel, "How can this be, since I am a virgin?" The angel said to her, "The Holy Spirit will come upon you, and the power of the Most High will overshadow you. Therefore, the child to be born will be holy. He will be called Son of God. For nothing will be impossible with God." Mary's obedience to God's voice brings light and hope into the world through her son, Jesus Christ. Mary's yes exonerates women from Eve's shame, blame, and guilt that women have carried throughout the ages. Mary symbolically has the honor of being mother of all Christians. Jesus, wonderful counselor, mighty God, everlasting Father, and Prince of Peace, brings calm and hope. And leaving the crowd behind, they took Jesus with them in the boat, just as he was. A great windstorm arose, and the waves beat into the boat, so that the boat was already being swamped. But he was in the stern, asleep on the cushion. And they woke him up and said to him, "Teacher, do you not care that we are perishing?" He woke up and rebuked the wind and said to the sea, "Peace, be still." Then the wind ceased and there was a dead calm. Through our faith in Jesus, our doubts and fears are dispelled. In the beginning, the Spirit of God hovered over the waters. Today, God's Spirit is active within us and around us. Do we follow the path of peace as depicted by the dove carrying the olive leaf? Or are we doomed for destruction? And God said to Noah, "As for me, I am establishing my covenant with you and your descendants after you." The tree of knowledge of good and evil, through Adam and Eve, brought about sin and death. The tree of the cross on which Jesus, Son of Mary, was crucified, has brought us eternal life. God's promise to be with us and empower us are found in Jesus' words. "And see, I am sending upon you what my Father promised. So stay here in the city of Jerusalem until you have been clothed with power from on high. But you will be baptized with the Holy Spirit not many days from now." When the day of Pentecost had come, they were all together in one place. And suddenly from heaven there came a sound like the rush of a violent wind, and it filled the entire house where they were sitting. Divided tongues as of fire appeared among them, and a tongue rested on each of them. All of them were filled with the Holy Spirit.
God's promises hold true. Christ's light has overcome darkness. The Holy Spirit lives within us, empowers us so that through God's unconditional love, we are no longer victims of the fall because of Adam and Eve's disobedience. We are victors because of Mary's yes to bring Jesus into the world. God's face was revealed through his son Jesus, bringing light and hope to all. Through God's unconditional love given to us in Jesus, we continue to be transformed from victim to victor. Glory be to God. Amen. Yeah.
Ardzagang հեռուստաընկերությունը ձեր ուշադրությանն է ներկայացնում աշխարհահռչակ հայ նկարիչ Հովսեփ Փուշմանի 3 գործերը, որոնք Փուշման պատկերասրահի նվերն են Ardzagang-ին. Հովսեփ Փուշմանը ծնվել է 1877 թվականին Պոլսում, ուսանել է Փարիզում։ Նրա նկարները աշխարհի տարբեր պատկերասրահներում են։ Նկարներից մեկը գնել է Մետրոպոլիտան աշխարհահռչակ թանգարանը 1932 թվականին։ Հովսեփ Փուշմանը այսօր գնահատվում է թանկարժեք նկարիչներից մեկը, որի բացառիկ տաղանդը գրավել է Ամերիկան և Եվրոպան։ Հարգելի բարեկամներ, նվիրատվություն անելով Ardzagang-ին դուք կարող եք ձեռք բերել այս հրաշալի արվեստի գործերը tax-free որպես non-profit organization-ին։ Այսպիսով դուք կունենաք արվեստի բացառիկ գործ և միևնույն ժամանակ օգտակար կլինեք ձեր հայկական հեռուստաընկերությանը։ Մանրամասը տեղեկությունների համար հեռաձայնեք 201-944-2789 հեռախոսահամարով։ Ardzagang հեռուստաընկերությունը ձեզ է առաջարկում իր բազմապիսի ծառայությունները, պատրաստել վիդեոկլիպներ, արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող եք գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Ardzagang-ից գործող արա վիդեո ֆոտոստուդիոն նկարահանում է հարսանյաս ծննդյան, մկրտության և այլ ազդական տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական կարտեր։ Ardzagang-ը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ և ձեր հարազատներին։ Այնպես որ հիշեք, Ardzagang-ը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ։ Իսկ այցելելով www.vimeo.com/aravideophoto կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը ձեզ նվիրելով երաժշտական տեսահոլովակ։ Ցտեսություն, մինչդ որ հանդիպում հաջորդ շաբաթ։
Տամարով լույսը դառնաս, ու վարպահես իմ սեր։